Հայաստանի հազար խոշոր հարկատուների ցանկում 2021 թվականի տվյալներով 54-րդ հորիզոնականը զբաղեցնում է ալյուրի արտադրությունն իրականացնող Modus Granum սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունն ընդհանուր արտման վճարել է 3 միլիարդ 936 միլիոն 73 հազար դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 2 միլիարդ 884 միլիոն 477 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 1 միլիարդ 51 միլիոն 596 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 225 միլիոն 337 հազար դրամ շահութարկի գծով է վճարել, 313 միլիոն 387 հազար դրամ եկամտահարկի գծով, 3 միլիարդ 154 միլիոն 707 հազար դրամ ավելացած արժեքի հարկի գծով և 242 միլիոն 642 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են ուղարկել պետական բյուջեն։